Բարի երեկո, դուք դիտում եք 5-րդ հալիքը, եթերում եք հայ լրատվական թողարկումն է, ես Սյուշ Անտոնյանն եմ, օրվա կարևոր լուրերը դիտեք նախ համարոտ։ Ախալցիխեի բնակչությունը ներգրավել է միասին մասնակցային բյուջետավորման ծրագրում։ Ըստ ազգային վիճակագրական ծառայության հաշվարկման 1:1 ամսվա ընթացքում գոյատևել կարող է 181 լարիով։ Հայ առաքելական եկեղեցին նշել է ավագ ուրբաթը։ Ախալցիխեի քաղաքապետարանի դպրոցի աշակերտները բնակչությանը ներկայացրեցին երկրում առկա խնդիրների մասին իրենց տեսակետները, ինչպես նաև խնդիրների լուծման հնարավոր եղանակները։ 39 հանրային և 1 մասնավոր դպրոցի 9-րդ դասարանցիները ներկայացումը պատրաստել էին անգլերեն լեզվով։ Գենդերային անհավասարություն, սոցիալական, բնապահպանական և տնտեսական խնդիրներ։ Աշակերտների ներկայացումը վերաբերվում էր այս հարցերին։ Համաժողովի նպատակն էր երիտասարդներին տեղեկացնել կայուն զարգացման խնդիրների մասին։ Միջոցառումը կազմակերպվել է Ախալցիխեի կրթական ռեսուրսների կենտրոնի կողմից, առաջին հանրային դպրոցում։ Մասնակիցները պատվոգրեր ստացան, իսկ ընտրված խմբերը ժյուրիի անդամների կողմից պարգևատրվեցին գրքերով։ Чем макундма, ромашцю аутхути цеври, царадгиня проект и рокор тауцват пунева, рокор визрунут массе, да рокор чаманацват полиэтинели спаркеви, кагалди спаркевит. Пикроп, რომ ჩვენს მიერ წარდგენილი ეს პროექტი იქნება ძალიან იყო ძალიან საინტერესო და საინტერესო რჩევებით სავსე იმისათვის თუ როგორ გადავარჩინოთ სამყარო დაბიძურებისგან პოლიეთილენის პარკებით. Ეს კონფერენცია ითვალისწინებს მოსწავლეების ინფორმირებულობას იმ მიზნებისა და ამოცანების თაობაზე, რომელსაც ითვალისწინებს მდგრადი განვითარების დღის წესრიგი და ჩვენ თვლით, რომ ეს სასკოლო ასაკიდან უნდა დაიწყოს, აქ განათლების სისტემას დიდი როლი აკისრია. Ախալցիխեի բնակիչներին, հասարակական կազմակերպությունների և լրատվամիջոցների ներկայացուցիչներին, ինչպես նաև հետաքրքրված խմբերի մասնակիցներին ներկայացրեցին միասին մասնակցային բյուջետավորման նախագիծը։ Քաղաքացիները իրենց գաղափարների ներկայացումը և նախագծի քվեարկությունը կարող են իրագործել էլեկտրոնային եղանակով։ Հաղթող նախաձեռնությունների և գաղափարների ֆինանսավորումը Ախալցիխեի քաղաքապետարանի բյուջեում նախատեսվում է 2020 թվականին։ Ծրագրի սահմաններում ներկայացված բոլոր առաջարկությունները կիրարկվեն քաղաքապետարանի զարգացման 3 տարվա գործունեությունների ծրագրում։ Մոնաճիլովա բյուջետերապս պրոցեսի ძალიან მნიშვნელოვანია ყველა მოქალაქისათვის და ესეც არის ერთ-ერთი შესაძლებლობა, რომ ჩაერთოთ იმაში, თუ როგორ უნდა დაიგეგმოს საკუთარი მუნიციპალიტეტის თუ ქალაქის ბიუჯეტი. მოქალაქეებს, როგორც ამ პროექტის ფარგლებში, ელექტრონულად შეუძლიათ წარმოადგენ თავიანთ წინადადებები, ისევე განცხადებებით, პეტიციებით და პირადი შეხვედრებით შეუძლიათ გვითხრან რა და რა საჭიროებებია. მოქალაქეებმა ადგილობრივი მაცხოვრებლებმა შეძლეს რომ რეალურად მიიღოთ მონაწილეობა ბიუჯეტის დაგეგმვის პროცესში და უკვე ყოს ერთი გამარჯვებული, ჩვენ ვაგრძელებთ ამ თანამშრომლობას და იმედი გვაქვს, რომ მომავალი წლების განმავლობაში კიდევ უფრო მეტი ადამიანი ჩაერთვება ამ ინიციატივაში და უფრო მეტად მიიღებენ კიდევ მონაწილეობას ქალაქის განვითარებაში. ჩვენ დახმარება გამოიხატება ერთი მხრივ იმაში, რომ გავოცნოთ ადგილობრივ მთავრობას სხვა ქვეყნების გამოცდილება ამ სფეროში, ასევე ვეხმარებით იმ მხრივ, რომ გამართულიყო ტექნიკურად თვითონ ეს პლატფორმა, რომელიც საშუალებას აძლევს მოსახლეობას, რომ წინადადებები წარადგინონ და ასევე ხელს უწყობთ ინფორმაციის გავრცელების კამპანიას, რომ რაც შეიძლება მეტ ადამიანმა გაიგოს ამ შესაძლებლობის შესახებ. Վրաստանի ազգային վիճակագրական ծառայությունը հաշվարկել է մարտ ամսվա գոյատևման նվազագույն աշխատավարձը։ Ըստ նրանց հաշվարկման 1:1 ամսվա ընթացքում գոյատևել կարող է 181 լարիով, իսկ 5 հոգանոց ընտանիքին հարկավոր է 361 լարի։ Այստեղից 70%-ը սննդի, իսկ 30%-ը այլ ծախսերի համար է նախատեսված։ Էգ არის ასაცილო. Ეგ ნამდვილად არ ეყოფათ. რაც გინდა ეკონომიურად გააკეთო, ყველაფერი მაინც არ ეყოფათ. მეტ ვერაფერში გამოიყენებს მაგ 350-ს. 2 და ჩაი. ეგ არის ასაცილო უბრალოდ რა. 350 რა. მარტო ესე უნდა იყიდო პური და დღეს ჩვენთან წყალი გახდა კიდევ საღიდელი რა უღრეული წყალი მოდის. 500 ლარი, 600 ლარი ჭირდება. თუ
ცხოვრობ. რა შეიძლება, ალბათ 5 საჭიროა ხო? აუცილებელი. არ იყო. ასეთი გამოთვლა არ არის. ალბათ რაღაცა უნდა შეიცვალოს. თხევადე ცხოვრებაში 350 ლარი საკმარისია. ერთი დღის ბაზრის ფულიც არა. 700-800 ლარი აუცილებელია, რომ ნორმალურად ჩათვალო, რომ იცხოვრო. მარტო პური და ყოველ ბეჭამას ეყოფა და რანჩენცი არ აფიშერო. მინიმუმ ერთ ადამიანს 300 ლარი მაინც უნდა. 600 ლარი მაინც მინიმუმი. პარლამენტის წევრებს აქ დაუშვათ 1800 ლარი, ხო? არა, 18000 ლარი ხელფასი. 1800 ლარი მაინც უნდა იყოს პენსია. Ახალციხე ეგრიქონ Լուսավորիչ եկեղեցում նշվել է ավակուր փաթը։ Եկեղեցում սկզբում տեղի ունեցավ խաչելության կարգը, իսկ երեկոյան ժամերգությունից հետո նախատոնակի արարողության ընթացքում կատարվեց թաղման կարգը, երբ Հիսուս Քրիստոսի խորհրդանշական գերեզմանը պատրաստված ծաղիկներից եւ ծառի ճյուղերից պտտեցին եկեղեցու շուրջ իտես հավատավոր ժողովրդի։ Ավակուր փաթը Հիսուս Քրիստոսի չարչարանած խաչելության, մահվան ու թաղման հիշատակության օրն է համարվում։ Дрес кверцхებს ვღებავთ, წითელ кверцхებს შევხვდებით და შაბათდღეს ვჭამთ ჩვენ ამ кверцхებს. 7 кверцхი უნდა შეიღებოს დღეს. აი ეს ქრისტეს საფლავის მორთული ყვავილებია და ხატებთან უნდა იყოს აუცილებლად. кверцхი იღებება სამთელს ვანთებთ სახში. ხვალ საღამოს მოვალთ, ჭრაკს წავიღებთ სახში. საფლავზე მიგვაქვს кверцхი, კულიჩი, სამთელი და ყვავილი. ესაა ჩვენი წესი. იქ ჭამასმა არ არის აუცილებელი. Հավաքվել ենք, որպեսզի տոնենք Քրիստոսի խաչելությունը։ Մենք եկել ենք նաև շնորհակալություն հայնելու Աստծուց, որը խաչվեց մեր մեղքերի համար եւ գալու է մեզ հավիտենական կյանք բարգեւելու համար։ Թող Աստծո զորությունը, Աստծո լույսը տարածվի բոլոր քրիստոնյա օջախներում եւ իր զորությունով օրհնվի բոլոր օջախները։ Հայարաքելական եկեղեցին մեծ սպասը այս տարի սկսեց մարտի 4-ին։ Եվ յուրաքանչյուր շաբաթը ուներ իր խորհուրդը ըստ կիրակիների անվանմամբ, ինչպես նաև մյուս բոլոր եկեղեցիներում, թե ուղղափառ եւ թե կաթոլիկ, նույնպես յուրաքանչյուր կիրակին ունի իր խորհուրդը, իսկ ինչ վերաբերում է ծիսակատարություններին մեր եւ մյուս եկեղեցիների, իհարկե տարբերվում են, որովհետեւ յուրաքանչյուրս ունենք մեր ծիսական գիրքը, գաղափարը նույնն է։ Միայն կարող են երկեցողությունները, աղոթքները եւ բարերը, քայլերը տարբեր լինել, այդ բոլորս էլ տոնախմբում ենք այս մեծ պահքը որպես ապաշխարության խորհուրդ մեզ համար, մարմնեղեն եւ հոգեղեն էակներից, որպես մարդ արարածներ ապրելով այս մեղանչական աշխարհում եւ այս ընթացքը ծառայեցնելով մեզ համար որպես փրկության բանալի փրկության ճանապար, որպեսի բոլորս էլ արժանանանք Տիրոջ արքայությանը։ Եվ օգտվելով ընձեռնված առիթից կցանկանայի ամբողջ հայ առաքելական համայնքներին, թե Վրաստանում գտնվող եւ թե Վրաստանից դուրս, շնորհավորել վաղվա եւ մյուսօրվա մեզ հատկական սուրբարության տոնի արթիվ, ուզեմ շնորհավորել բոլոր մեր հայ առաքելական եկեղեցու անդամներին, բոլոր ազգերին, ովքեր վաղն են տոնում եւ մաղթել Տիրոջ հարության սրբալույս օրհնությունը իրենց բնակարաններում, իրենց սրտերում եւ իրենց հետ լինի որպես փարոս, որպես երբեք չշեղվեն ճշմարիտ ճանապարից եւ միշտ քայլեն դեպի Տերը եւ Տերը միշտ բնակվի իրենց մեջ։ Թող Աստված օրհնի բոլորին։ Ինչպես հայտնի է, Վրաստանում մոտ օրերին սպասվում է ջերմաստիճանի նվազում, հետևաբար տեղումներ անձրևի տեսքով սպասելի են գրեթե բոլոր շրջաններում։ Սամսխոջևախի տարածաշրջանային եղանակի տեսությունը հետևյալն է. քաղաք Ախալցիխեում սպասվում է ջերմաստիճանի նվազում, երկարատև անձրև։ Նինոց Մինդայում օդի ջերմաստիճանը կնվազի, սպասվում է անձրևային եղանակ։ Ախաքալաքում օդի ջերմաստիճանը նվազում է, սպասվում են տեղումներ անձրևի տեսքով։ Ասպինձայում օդի ջերմաստիճանը 0 աստիճան է, կգերիշխի անձրևը։ Ադիգենում սպասվում են տեղումներ անձրևի տեսքով։ Բորջոմում օդի ջերմաստիճանը 2 աստիճան է, սպասվում է երկարատև անձրև։ Այսօրվա համար նախատեսված էր այսքանը, իսկ մենք կհանդիպենք երեքշաբթի երեկոյան ժամը 20:30-ին։ Ձեզ հետ էր Սիրուշու Անտոնյանը, հաջողություն։